Ողջույն, եթերում Մոլորակ ռադիոն է։ Ձեզ հետ Հարավային դպրոցի առաջին դասարանցիներն են։ Արդեն գարուն է։ Գարունը եկել է իրար հրաշքներով։ Այսօր կպատմենք այդ հրաշքների մասին։ Գարնանը ձմեռային քնից արթնանում է բնությունը։ Արևը ավելի լավ է շողում, օրերը երկարում են, եղանակը տաքանում է։ Ծառերն ու ծաղիկները ծաղկում են, թռչուններն էլ վերադառնում են տաք երկրներից։ Գիտե՞ս, որ գարնանային առաջին օրը կոչվում է գարնանային գիշերը հավասար։ Դա այն օրն է, երբ գիշերն ու ցերեկը հավասարվում են։ Գարնանը շատ կենդանիներ ունենում են իրանց ձագերին, քանի որ գարնանը շատ հեշտ է սնունդ գտնել։ Գարունը լի է հրաշքներով։ Ձմեռը ավարտվում է, ձյունը հալվում է, գետակները սկսում են աշխույժ հոսել։ Հողի տակից դուրս են գալիս առաջին ծաղիկները, ձնծաղիկները, մանուշակները, կակաչները։ Ծաղիկները շատանում են և սկսում են բուրել, որ մեղուններն ու թիթեռները գան և հավաքեն նրանց նեկտարը։ Բույսերին օգնեն տարածել իրենց սերմերը։ Գարնան հաճախ անձրև է գալիս։ Դա շատ կարևոր է, որ հողը խոնավանա։ Բույսեր կարողանան աճել։ Անձրևից հետո երկնքում հաճախ կարող ես տեսնել գունավոր ծիածան։ Այսքանը գարնան հրաշքների մասին։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։